Բանակ գնալուց, այն առաջին օրվանից չի եղել մի օր, որ չխոսենք։ Չի եղել այդպես մի օր։ Ամեն օր խոսել ենք։ Խոսել ենք նույնիսկ այդ օրը, նոյեմբերի 7-ին։ Նոյեմբերի 7-ին ժամը առավոտ 10:30 րոպեին։ Ժամը 1-ի, 2-ի սահմաններում կռիվը սկսվել է, ու զանգում էի, զանգը մեր չէր լսվում։ Այդ օրը որ խոսեցի նոյեմբերի 7-ին, ասենք, Արջան, բա ինչ ես անում, բա բան չէ, բա նորմալ է։ Գնում եմ քնելու։